Բարև ձեզ, սիրելի քույր եղբայրներ։ Այսօր խոսենք նորից մի թեմայի շուրջ։ Աղոտ կանենք ամենքի շինության համար թող լինի այդ թեման եւ ամենքս Աստվածանից վախ ունենանք, գիտակցենք ու հասկանանք ինչ ենք անում, որտեղից ենք եկել եւ ուր ենք գնում, որ գիտակցենք այս ամենը սիրելիներ։ Իմ հայր, որ երկնքումն ես բնակվում, իմ հայր, քո անունը Սուրբ է, օրհնյալ իմ Աստված, թող մեր երկրի վրա էլ լինի քո արքայությունն ու թագավորությունը, թող մեր մեջ էլ լինի քո արքայությունն ու թագավորությունը, ինչպես երկնքում ես դու ամենակարող իմ Տեր, սրբության ու արդարության կատարելության մեջ ես իմ Տեր, թող մեր մեջ էլ լինի այդ երկնքի արքայությունը, թող մեր մեջ էլ լինի այդ կատարելությունը, թող ամեն մարդ փնտրի այդ արքայությունն ու գտնի օրհնյալ իմ Աստված, քո շնորհիվ Հիսուս իմ Տեր, քո շնորհիվ հավիտենական իմ հայր եւ Սուրբ Հոգի երրորդություն, ձեր շնորհիվ որ պետք է մենք կատարելության հասնենք ու փրկության հասնենք, ես խոնարհում եմ քո առաջ, խոնարհում եմ քո ճշմարտության ու սրբության առաջ եւ մեծարում եմ միմիայն քո Սուրբ ու բարի անունը, Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, հալելույա, ամեն։ Ամեն։ Ես կարդամ հիմա հարցը, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Տեսեք, մեկը մի այսպիսի հարց է ուղղել ինձի։ Եղբայր ջան, խոսեք վերջի նաքարակիտի մասին։ Վերջի նաքարակիտի մասին, թող պոեզը անցնի ես կգտնեմ հիմա այդ տեղը Մատթեոս 5-րդ գլխում է գրված դա, ու կարդամ ամենքի շինության համար։ Մատթեոս 5-րդ գլուխ 25-26-րդ խոսքն եմ կարդում սիրելիներ։ Հիսուս Քրիստոսը պատվեր է տալի իր աշակերտներին, քանի որ Հիսուս Քրիստոսը երեք այսօր հավիտյան եւ նույնն է, Հիսուս Քրիստոսը նույնպես այսօր պատվեր է տալի մեզ։ Իր աշակերտները այսօր մենք ենք սիրելիներ։ Դրա համար այս խոսքը կոնկրետ մենք պետք է վերցնենք մեր վրա։ Կոնկրետ մեր վրա պետք է վերցնենք Աստվածաշնչի Հիսուս Քրիստոսի ամեն մի պատվիրանը, որը պատվիրում է, այս ժամանակվա համար չի դա, ոցել դա անցել է։ Այսօր այս ժամանակի համար մեզ է պատվիրում, վաղը մեր երեխեքին թորներին եւ գալիք սերունդին է պատմելու նույն խոսքը ասում է նույն մարդի մեջ, որտեղ ամենքն էլ նույն ճանապարհով են անցնում։ Ամենքն էլ նույն ճանապարհով են անցնելու, սիրելիներ, փրկության ճանապարհը մեկն է։ Փրկության ճանապարհը մեկն է եւ այդ մեկը Հիսուս Քրիստոսն է։ Ճանապարհը Հիսուս Քրիստոսն է։ Դրա համար ամեն դարերի մեջ, ամեն տարիների, ամեն ժամանակների մեջ այդ ճանապարհը մեկ է, նույնն է։ Միգուցե գիտությունը զարգանա, ժամանակները փոխվեն, միգուցե տարբեր ազգերի մեջ մարդիկ ելնեն, մեկը աֆրիկացի, մեկը եվրոպացի կամ ամերիկացի, մեկը զարգացած լինի, մեկը, ասենք, չզարգացած ազգ լինի, դա կապ չունի այդ ճանապարհի հետ։ Անկախ նրանից մեկը պրեզիդենտ լինի, մեկը չոբան, մեկը կամ բանվոր, մեկը միջին կարգի մարդ։ Միևնույն է այդ նույն ճանապարհը բոլորն էլ անցնելու են, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Նույն ճանապարհը մեր ներսով անցնելու ենք մենք։ Ամենքը։ Դրա համար Աստված մեկ է, Քրիստոս մեկ է, ճանապարհը մեկ է։ Խոսքը մեկ է ուղղված բոլորին։ Բոլորը Աստծո որդիներն են, Աստծո ստեղծվածներն են։ Պոեզը քիչ էր հիմա սամալյոտն է թռնում, վերտալյոտը։ Ոչինչ, ինչքան էլ խանգարողները շատ լինեն, Պողոս առաքյալն ասեց, ինձի արդյունավետ դուռը բացվելու, ես տեսնում եմ դա, ես զգում եմ դա, որովհետև հակառակողները շատ են։ Ինչքան էլ ուզում եմ հակառակեն, արդյունավետ դուռը բացվելու մեզ։ Այս խորհուրդները, այս հայտությունները մեր համար արդյունավետ դռներ են։ Արդյունավետ դռներ են, փրկության դռներ են, սա միակ դա, այս շանսը մեկ անգամ է տրվել։ Վերցրեք այդ շանսը, սիրելիներ, ընդունեք հոգով այդ շանսը ձեր մեջ։ Հետո հավիտենականության մեջ վայելելու ու ժառանգելու եք այդ ձեր ընտրությունը։ Լավ, կարդում եմ Մատթեոս 5-րդ գլուխ 25-26-րդ խոսքերը։ Քո ոսոխի հետ շուտով միաբանվիր, քանի որ նրա հետ ճանապարհումն ես, որ միգուցե ոսոխը քեզ դատավորին մատնե, եւ դատավորը քեզ մատնե դահաճին եւ բանտը գցվես։ Ճշմարիտ ասում եմ քեզ, դուրս չես գա այն տեղից, այսինքն բանտից, մինչև որ վերջի նաքարակիտը չվճարես։ Հիսուս Քրիստոսը մեզ խորհուրդ է տալի, որ քո ոսոխի հետ երբ որ ճանապարհ ես գնում, սիրելիներ, տեսեք,
Ինչ է նշանակը ոսոխի թե ճանապարհ գնալ։ Իմ ճշտամու հետ, ինչ որ մի թուրքի հետ, ոչ։ Իմ ոսոխը ոչ թուրքն է, ոչ էլ ճշտամին է, իմ ոսոխը Աստծո խոսքին հակառակվողն է, որը սատանան է։ Իսկ սատանան կարա գործի եղբայրներից, քուրերից կամ ամեն ցանկացած մարդու միջոցով։ Մեր ոսոխը մենք պետք է հասկանանք։ Ինչ որ մի յուրահատուկ մարդ չի, ինչ որ մի առանձնացված մարդ չի մեր ոսոխը։ Մեր ոսոխը շատ հնարավոր է լինի, այսօր իմ ոսոխը իմ կինը լինի։ Ինձ ինչ որ մի բանի մեջ բարկացնի։ Կարող է իմ երեխեն լինի։ Իմ խոսքը չլսի, մի բան ասեմ կամ բարկացնի ինձի։ Իմ ծնողները շատ հնարավոր է լինեն իմ խոսքը։ Մեկի ամուսինը կարող է լինի ոսոխը, հասկացեք, ինչի համար, եթե այսօր իմ կինը, ասենք, օրինակ ես վերցնում եմ իմ վրա, իմ կնոջ վրա, եթե իմ կինը ինձի հակառակվեց մի բանում, կամ բարկասեց, ասելի ռուսը մալը շտոլի, ընտանիք ես, ապրում ես, ամեն իրավիճակի մեջ մի բան ստեղծում է ոնց էլ լինի։ Եվ ինքը դառնում է քո ոսոխը, այսինքն ինքը չի հասկանում միգուցե, իր միջի հակառակ հասկացողությունը, իր միջի տկար հասկացողությունը, իր սխալը իմ դեմ է ուղված, ինձ ուզում է իրավիճակից գցի, ինձ ուզում է խաղաղությունից գցի, ինձ ուզում է հարվածի, ինձ ուզում է վիրավորի, ինձ ուզում է սպանի, հոգևոր իմաստով, ինձ ուզում է վիրավորի, ուրեմն ինքը իմ ոսոխը ելավ այդ պահին։ Ինքը այդ պահին եղավ իմ ոսոխը, սիրելիներ։ Այսինքն ինձի խաղաղությունից ցանկացող գծողը, իմ խաղաղություն չուզողը, ասենց ասած։ Դա իմ ոսոխն է։ Կարող է լինի եկեղեցու մի հատ եղբայր կամ քույրիկ, կարող է ինչ որ մեկը քո հարազատը լինի, կարող է փողոցում ինչ որ մեկը մեքենայով քեզ սիգնալ տա, ոսոխը տա այդ րոպեին քո ինքը դառնա։ Ինչի համար, որտեվ դու բարկանում ես դրա վրա, որտեվ դու ուզում ես, դու էլ սիգնալ տաս իրան հայոյես, դու վատ բառեր ասես, եւ այլ։ Հասկանում եք, ոսոխ հասկացողությունը մենք չհասկանանք, որ ապրիլյոնի այս ազգը մեր ազգի ոսոխն է, ճշտամին է, վերջ։ Ոչ։ Ոսոխը ամեն րոպե, ամեն վայրկյան պատրաստ է, ով որ գցում է քեզ խաղաղությունից, ով որ քեզ իրավիճակից գցում է, դա ոսոխն է։ Քո ոսոխն է։ Իսկ այդ ոսոխը անուն չունի, քո ընկերն է, բարեկամն է, հարևանն է, ճշտամիտ է, հեչ կապ չունի, շատ հնարավոր է, նայեք, շատ հնարավոր է դու քայլես, անցած անգամ տեսեք։ Ինչ օրինակներ ասեմ, որ հարմար լինի, հարմար չեմ գտնում այս օրինակներն ասելու։ Լավ, մի խոսքով, եթե քայլում ես փողոցով, ոտդ խփեցիր քարին, մեծ ցավ զգացիր, արուն եկավ ոտիցդ։ Դու այդ րոպեին շատ հնարավոր է անկախ քեզանից հայոյես։ Այդ քարը դարձավ քո ոսոխը։ Եթե հոգևորը, եթե հավատքի մեջ մի փոքր մարդը տկար ալնեմ, փոքր ալնեմ, եթե հավատքի մեջ նոր ալնեմ կամ սենց ասած, դեռ աշխարհի բնավորությունը իր մեջ կա, շատ հնարավոր է որ հայոյի միջև անգամ այդ քարին կամ սենց վատ բաներ ասի, կամ չգիտես ինչ ասի, այսինքն այդ րոպեին այդ քարը դարձավ իր ոսոխը։ Դրա համար ասում եմ ոսոխիդ հետ միաբանվի, մի հայոյա, մի բան արա, ինչքան պետք է մենք արթուն լինենք, որ այդ էմոցիան պահենք միանգամից։ Ինչքան պետք է արթուն լինենք, որ իմ կինը ինձի բարկացնի, ես աղոթք անեմ իր համար։ Տես, եթե դու ճանապարհի հետ ես քո ոսոխի հետ, եթե քո ընտանիքի անդամներից մեկը կամ եկեղեցում քո քուրի եղբայրը մի վատ բան ասում քո հասեին, դու իր հետ ճանապարհի մեջ ես, հաշտվի իր հետ։ Այսինքն ներ այդ րոպեին իրան, աղոթք արա իր համար, հաշտվի, ասա հա դու ճիշտ ես, խաղաղության կապը պահի, հաշտության կապը պահի։ Որովհետև եթե չպահես խաղաղության կապը, ոսոխը քեզ անպայման հանձնելու է դահիճին, դատավորին, դատավորն էլ բերդն է գցելու քեզ։ Ով է դատավորը, ոսոխական ոնց է ինձի հանձնելու դատավորին։ Սա մեր ներսի աշխարհում կատարվում է մեր հետ սիրելի քուրիս եւ եղբայրս։ Երբ որ ես բարկանամ իմ կնոջ վրա, ես ընկնում եմ դատավորի ձեռքը։ Այսինքն ես դատապարտության արժանի եմ դառնում արդեն, որտեղ բարկությունը ասո արդարությունը չի գործում, որտեղ իմ կոպիտ վերաբերմունքը կնոջս հետ դատի առաջ պետքա կանեմ։ Ես դրա համար իմ կոպիտության համար պետքա պատասխան տամ ասում։ Պետքա պատասխան տամ անպայման, անպատիժ չեմ մնալու։
Դրա համար ասում եմ շուտ միաբանվի, եթե պատժես քեզ Աստված, դու գար բերթից դուրս չես գա մինչև վերջին ակարակիտը չվճարես։ Իսկ բերթն գնել է, նայեք հերթականությամբ ասեմ, որպեսզի պարզ լինի սիրելի քուրեր եղբայրներ, սա բոլորին է վերաբերվում, բոլոր հավատացյալներին, որովհետև ամեն հավատացյալ իր օրվա մեջ անպայման գոնե մի անգամ մի հատ ոսոխի հետ պետքա ճամփա է թա։ Ես չեմ ասում մի քանի անգամներ դաժե։ Ես չեմ ասում կյանքի ընթացքում ինչքան հազարավոր անգամներ պետքա ոսոխի հանդիպի ու ոսոխի հետ ճանապարհ գնա։ Մի անգամ գոնե օրվա մեջ ամենաուժեղ հավատացյալներ պետքա ոսոխի հանդիպի ճանապարհ գնա։ Տեսեք սիրելիներ, երբ որ ես կնոջս չներեցի, բարկացա, ինչի համար ես ճաշը այսքան տակ կամ այսքան սառը կամ աղի կամ ալանի սարքը եւ այլը։ Օրինակի համար, երբ որ ես բարկացա, չէ, ու չմիաբանվեցի կնոջս հետ, չհանգստացա, ներողություն չխնդրեցի իրան իմ արածի համար, ես ընկնելու եմ նեղ վիճակի մեջ։ Ես բերթն եմ ընկնելու, դատավորը հանձնելու է ինձ բերք, այսինքն տխրություն է գալու ին վրա, անհաջողությունն է հաջորդելու ինձ իմ կյանքի ընթացքում։ Իմ այդ օրվա մեջ ես ինչ գործանելու եմ, անհաջողանալու, բարկանալու եմ, չի ստացվելու, դա բերթ վիճակն է։ Այդ բերթից, այդ իրավիճակից ես դուրս չեմ գա, մինչև վերջին ակարակիտս չվճարեմ։ Ինչ է նշանակում վերջին ակարակիտը, սիրելիներ։ Նակարակիտ լումա, դրամ, մենք գիտենք, որ դա մարդու հարստությունն է, որոշվում իր գումարի չափը։ Ինչքան մարդը շատ գումար ունեցավ, այնքան շատ հարուստ ալելու, ինչքան շատ ստացվածք ունեցավ, այնքան շատ հարուստ է ինքը համարվում։ Իսկ հոգևոր կյանքի մեջ մեր լուման, մեր հարստությունը, խոսել ենք այդ մասին, մեր գործերն է, մեր բարի գործերը մեր հարստությունն է։ Իմ հարստությունը իմ համբերությունն է, իմ հարստությունը իմ խոնարհությունն է, իմ համբերությունը իմ երկարաղոտ, շատաղոտ կանելն է, իմ համբերությունը ներելն է, զիջելն է, իմ համբերությունը վերջապես իմ լուման, իմ հարստությունը վերջապես սիրելն է, իմ եղբորը, ամեն պարագայի, ամեն իրավիճակի մեջ սիրելն է։ Դրա համար, երբ որ ես բերթից դուրս գալու համար վերջին ակարակիտս, վերջի լումաս, վերջի իմ հարստությունը պետք է ես վճարեմ, նոր ազատագրվեմ այդ խշմտանքից, այդ իրավիճակից, այդ նեղ բարկությունից, անհաջողությունից եւ այլը։ Այսինքն ամեն վարքյան ես կնոջս պետք է ներեմ։ Եթե որ ներեցի բարերով հա կինես, հա, բայց իր մեջ մնում այլի։ Ես պետք է ծառայեմ իրան։ Նակարագիտ եմ վճարում, ես պետք է խոնարհվեմ իր առաջ, ես պետք է անդադ բարի բաներ ասեմ, պետք է շահեմ իրան, վերջին նակարագիտս պետք է տամ կնոջս, որպեսզի դուրս գամ այդ բերդից։ Երբ որ կինս կժպտայի վերեսին կասի, հա ու կփաթաթվի ինձի, այն ժամանակ ես կհասկանամ, որ վերջին նակարագիտս տվեցի ու ինքը ներեց, արդեն բերդից դուրս կգամ ես։ Այն ժամանակ բերդից արդեն այդ անհաջողությունը կփոխվի ուրախության, հաջողության։ Ահա որն է վերջին ակարակիտը, սիրելիներ։ Դրա համար, որպեսզի մարդը չընկնի այդ իրավիճակների մեջ, չընկնի բերդ, չընկնի անհաջողությունների մեջ, այդ անհաջողությունների մեջ ընկնելու ժամանակ կարող է շատ-շատերի համար գայթակղության պատճառ դառնալ։ Հələ տես կնոջ հետ ոնց խոսած, հələ տես ինչ արես, խռով են կնոջ հետ, նեղված են եւ այլը։ Որպեսզի դրանցից խուսափենք, Հիսուս Քրիստոսն ասում է, ոսոխիդ հետ միաբանվի ճանապարհումը։ Մի թող որ հասնի հետը ընկնես դու դատարան, ընկնես բերդ։ Մի թող հասնի այն վերջը, որ պատիժ կրես դու։ Ճանապարհում միաբանվի կնոջդ հետ։ Դավիթ թագավորը իր ոսոխի հետ միաբանվեց իր ճանապարհում։ Էլ չթողեց որ հասնի դատարան իր դատը։ Որն էր դա։ Երբ որ Նաթան մարգարեն ասեց, մեկը ուներ շատ ոչխարներ, հարուստ էր եւ այլը, իսկ մեկը մի հատ աղքատ մարդ մի հատ ոչխար ուներ, հույր եկավ էս հարուստին մեկը, սա իր աղքատի ոչխարը մորթեց, իր հարստությունը խնայեց, ոնց որ աղքատի ոչխարը պատիվ տվեց այդ հույրին, անցորդին։ Այդ ժամանակ Դավիթն ասեց մահապարտ է ինքը։ Ինքը իր ոսոխի հետ չէր հաշտվել, ինքը չէր հասկացել դա, բայց երբ որ Նաթանն ասեց դու ես այդ, Դավիթը միանգամից հաշտվեց իր ոսոխի հետ։ Միանգամից ասեց մեղք եմ գործել Աստծո առաջին։ Միանգամից քուրց հակավ ու հողու մոխրի վրա նստեց։ Հասկանում եք սիրելիներ, եւ Դավիթը երբ որ ծնվեց երեխան, երբ որ բաղացավ Աստված վերցեց խրատի համար դա շոտ խորհուրդա կարծեմ այդ մասին խոսացել եմ ես, երբ որ այդ ամենը կատարվեց, Դավիթը վեր կացավ, սափրվեց, օծվեց ու սկսեց քայլել, երբ որ երեխան մահացավ։
Արդեն բերդից դուրս եկավ ինքը, վերջին ակարագիտը ինքը տվել էր, թակավոր ըլնելով ինքը, քուրձ ու մոխիր հակավ ընկավ բերանի վրա ու լացեր ըլնեմ, հողի վրա ու լացեր ըլնեմ։ Վերջին ակարագիտը, վերջի խոնարհությունը ինքը արեց ու տվեց։ Համար Աստված դուրս անեց իրան, դուրս անեց այդ բերդից, այդ սավուղի պես չթողեց բերդի մեջ ավիճան։ Սրանք համեմատական կարգով ասեցի օրինակներ սիրելիներ, որոնք իրականում պետք են այդ օրինակներն մեր կյանքի համար։ Տեսեք, Կողոսացիների 3-րդ գլուխ 14-րդ խոսքում գրված է, որ սերը կատարելության կապն է։ Սերը կատարելության կապն է։ Իսկ սիրո համար քո վերջին ակարակիտը պետք է մուծես, վճարես։ Քո բոլոր շնորհքները պետք է տաս, որ սեր ձեռք բերես։ Դու չես կարա ասես ես այս մարդուն սիրում եմ աղբեր ջան քեզի, տես քեզի օգնեցի սոված էիր մի կտոր հաստվեցի, տենում ես եկա քեզի քո բաղջեն գործեր անեմ օգնեցի քեզի, տես որ սիրում եմ քեզ, բայց հլնես սրաներան բամփասես, ասես էդ էլ մարդ հալը տես, սքան արեցի հետում եմ օգնում եմ իրան բան, սա վերջին ակարակիտը տալ չի, դու սենց անելով իր սերը չես կարա շահես։ Սերը չես կարա, սերը կատարելության կապն է, այսինքն կատարյալ լինելու համար վերջին ակարակիտը պետքա վճարես։ Մինչև վերջ պետքա սիրես ամեն պարագայի մեջ, ամեն իրավիճակի մեջ, մտքով անգամ պետքա չարը չխորես։ Կորինթացիների 13-րդ գլխի մեջ Պողոս Արաքյանն ասում է, սերը չարը չի մտածում։ Չարը չի մտածում։ Հասկանում եք, ամեն վերջին ակարակիտի մասին դուք ուզեցիք, որ ես խոսեի սիրելի հարցնվող։ Դրա համար այսքան շատ մանրացնում եմ, այսքան շատ խորանում եմ ակարակիտի մասին, թե որն է ակարակիտը։ Մեր կյանքում մենք, որ ֆիզիկական աշխարհում ապրում ենք, օրեկան ակարակիտ ենք ծախսում, օրեկան գումար ենք ծախսում մենք։ Հացի վրա, մյուս բաների վրա, հագուստի վրա, տան վճարում, կոմունալներ եւ այլ տրանսպորտի վրա անընդհատ մենք վճարում ենք, անընդհատ մեր հարստությունից տալիս ենք։ Նույնը տենց հոգևոր կյանքի մեջ անընդհատ պետք է մենք վճարենք մեր լուման։ Անընդհատ, տեսնում ես թանկացում կատարվավ, մեկ էլ սատանեն միտք է տալի։ Ես ինչ երգիրա թանկացավ, մեր աշխատավարձը հələ նույնն է, էդի քո ոսոխն է, հաշտվի դրա հետ, մուծա նկարակիտը։ Նու քո շնորհքը։ Քո շնորհքը մուծա, այսինքն աղոտ կար, Աստված ասում է թակավորների համար աղոտ կար, արա, խաղաղության կապդ պահա, քո ներսի խաղաղությունը մի գցա։ Շատ մարդիկ կան պոլիտիկայի հետևից են ընկնում, բորբոքվում են, հոգևորները նստած պոլիտիկա են խոսում։ Աշխարհի վիճակը ոնց է եղել, վայ սես կլնի, վայ այնի նենց արեց ու ժամանակը մերցնում են օդի խոսակցությունների մեջ։ Դրա համար դա նկարակիտ վճարել չի։ Դա հարստություն գանձել է։ Այսինքն ես շատ գիտեմ, ես հարուստ եմ, տես, պրեզիդենտների որոշումներն ասում են սխալ էր, սես բդիլներ։ Սա հարուստ մարդու, սա հպարտ մարդու մի ծախսելա ձև է, շռայլելա ձև է։ Բայց նկարակիտ վճարելը, հոգևոր նկարակիտը քո շնորհքները պետք է ամեն րոպե սիրես, ներես, համբերես, զիջես, թե բնությանը, թե ընտանիքին, թե մարդկանց, թե եկեղեցու, թե ինքդ քեզ։ Անընդհատ վճարա, Քրիստոսը ամբողջ մարմինը խաչ հանեց, մահացավ ամբողջապես։ Նա չասեց ինձ ծեծեցին հերիք հայ, տես իմ ծեծով ձեր մեղքերը վերցրեցի։ Ոչ, նա կատարյալ սիրեց մեզ, ամբողջապես սիրեց։ Քրիստոսի խաչը կատարյալ սերն է։ Դրա համար կատարելության կապը սա է, սիրելիներ, վերջին ակարակիտը սա է, սիրելի հարցնվող, դուք հենց ինքներդ նկարակիտ վճարեք, օրեկան վճարեք, Աստվածաշունչը կարդում ես, Աստված ասեց, գնա ամաղեկին մեր ու մանուկ սպանա, բոլորին սպանա, փառքես Տեր Աստված ասում ես, ինչի համար, որտեղ որ Աստված ասելա ճիշտ է ասել, մեկ ես սկսում ես մտածել, բա այդ ազգի ինչ մեղք ուներ, հենց մտածում ես այդ ազգի ինչ մեղք ուներ, որ սպանես, արդեն դու մեղք ես գործում ասու առաջ, ասու արած գործի դեմ ես ելնեմ, Տեր Աստված այդ ազգի ինչ մեղք ուներ, որ դու սպանեցիր, ոնց որ դատավոր ես ելնում ասու դեմ, բայց որ հոգևոր ես հասկանում, այդ ազգը քո միջի չար ազգն է, այդ դեպքում ամեննա քո մեջից ծնվում, փառքես Տեր Աստված, որ իմ միջի չար ազգին մեր ու մանուկ ասում ես սպանի, իմ միջի բամփասանքին ասում ես մեր ու մանուկ սպանի, չբամփասես, իմ միջի դատին ասում ես վերասրու, կռվին, վեճին, իմ միջի մտածելաձևին, իմ աշկերին ասում ես չնայես պղծության, վերացնում ես այդ պղծության նայելուց, փառքես տալի այդ ասում,
Այսօր մարդիկ ինչի համար վերջին հակառակիտը չեն մուծում, որտեղ օրենքի տակ են։ Օրենքի տակ մարդիկ շատ կան, թեկուզ եկեղեցիներում։ Օրենքի տակ են, կարդում են, Աստված տենց ուզես, տենց արես, չարին բարի են ասում իրան։ Բայց Աստված բարի է, Աստված հոգևոր բարությունը անում։ Աստված երբեք չի սպանում իր պատկերով ստեղծած մարդուն, որը աշխարհաբեր է, որ փրկի իրան, բայց ուղարկումա սպանելու։ Անիծմա սրան, ումն ուզեմ կօգնեմ, կփրկեմ, ումն ուզեմ չէ։ Վերցնում են մարմնավոր մի տող ու չհասկանալով այդ տողը շարժում են առաջ, դառնում են դատավորներ, դառնում են հարուստներ։ Նակարակից չեն վճարում իրանք։ Դրա համար իրանց կյանքը, իրանց ներսի, այն Հիսուսը որ ասեց ձեր ներսը փնտրեք երկնքի արքայությունը, այս ներսի երկնքի արքայությունը նրանք չեն հասկանում ինչ բան է։ Աշխարհի մարդիկ էթալով ռեստորանը 2 ժամ ուրախանում են, չէ, թռվռում են։ Այտենց էլ իրանք են մի կերպ են ուրախանում, բայց էլի հին, էլի պղտոր, էլի մութ ու խավար ներս ունեն իրանք։ Ծածկված ու ծածուկ լիքը սխալերու մեղքեր ունեն նրանք։ Ինչի համար, որտեղ հոգևոր չեն հասկանում ասուն, որտեղ իրանց վերջին հակառակիտը չեն տալի։ Դե որ չեն հասկանում, որ դուս տան, ումը տան։ Նրանք գիտեն, թե ես այսօր հովիվեմ կամ այսօր այս մարդուն քարոզել եմ եկելա, իր վրա վերխ եմ հավաքը։ Սխալ ես, բդի սենց անես, իմ սխալը պնդում եմ, որ մարդկանց առաջին երևամ, թե մտում գիտեմ, իմաստություն գիտեմ, ես հասկացող եմ։ Իմ սխալը, իմ չհասկացած բանը պնդում եմ իրանց։ Սա մենակ հարուստ մարդը կանի, որ ուխտի ծակով շատ դժվար է անցնել նրան։ Շատ դժվար է։ Իսկ Աստված կանցկացնի թե չէ, իր գործն է։ Ինքը կարող է անցկացնի, բայց իր գործն է, մեր որոշումը չի դա։ Բայց մի բան գիտենք, որ դժվար է ուխտը ասեղի ծակով անցնելը։ Որտե ֆիզիկապես ուխտը, այդ ֆիզիկապես օրինակ ասում Աստված, որ նման մարդիկ դժվար կանցնեն, երկնքի արքայությունը կմտնեն։ Եվ վերջին հակառակիդ պետք է վճարես։ Պետք է ասուն հոգևոր պաշտես։ Աստված հոգի է, հոգևոր պետք է նայես։ Հոգևոր պետք է քայլես երկրի վրա։ Հոգևոր պետք է ապրես երկրի վրա։ Որտեղ քո հոգին է ձուլվելու Աստծո հոգու հետ երկնքում, որտեղ քո մարմինը։ Որտեղ քո հոգին է հավիտյան ապրելու։ Մի խոսքով, լավ։ Սիրելի հարցնող, ինձ թվում է բավարար պատասխան տվեցի, մնացածն էլ մանրացրեք դուք ինքներդ, մնացածն էլ կարդալով, աղոտ կանելով, կշատանա, չկա, վերջ չկա այս իմաստությանը։ Այս իմաստությանը վերջ չկա, խորությունից խորություն կա, բարձրությունից բարձրություն կա։ Խաչի խորհուրդը գիտեք որն է։ Չկա, վերջ չկա, թե վերևը, թե ներքևը, թե աջ, թե ձախ, չկա այդ խորությունը։ Նույն Աստծո խորհրդապատկերն է, դա անվերջության, հավիտենականության խորհրդապատկերն է։ Որ Քրիստոսը վերջին հակառակիտը տվեց, խաչի մահով մահացավ, վերև, ներքև, աջ, կողք, չկա այլ սահման, չկա Քրիստոսի համար։ Բոլորը տվեց մեր համար, ու այսօր մենք ինչ որ մի Դավիթի խոսքերով ասած որդը, հողու մոխիրը, կային Աստծո դեմ դատավորություն անի։ Դու ճիշտ չարեցիր, դու սխալ արիր։ Եթե դու հոգևոր հասկանաս, դու Աստծո սխալը չես կարա տենաս, որտեղ Աստված սխալ չունի։ Իսկ եթե մարմնավոր ես կարդում, աթեիստները, պատմաբանները, անհավատները ծիծաղում են ասում են, «Էսա ձեր Աստվածը»։ Սխալ են հանում ասում։ Ինչի համար, որտեղ մարմնավոր են հասկանում ասում։ Աստված մարմին չի, Աստված հոգի է։ Հոգևոր որ հասկանան սրբությունը կտեսնեն ասում։ Սերը կատարելությունը կտեսնեն ասում։ Էլ նրանց մոտ անհասկանալի, էլ նրանց մոտ դատելու առիթ պատճառ չէ, ելնի ու չեն ունենա իրան։ Այսքանը, սիրելի հարցնող, սիրելի քուրս եւ եղբայրս, եղեք օրհնված, եղեք զորացած։ Ամեն բանից առաջ մտածեք, քննեք, տեսեք, այդ նակարակից տալիս ես թե չէ։ Դու Սուրբ Հոգուց դրտված ես անում, թե չէ, սեր կա դրա մեջ թե չէ, սիրոց դրտված ես անում, թե քո հպարտությունից, թե չարությունից, թե տգիտությունից, 100 սատանեն ունի ներ, դու չգիտես, բանսարկու, գազան, առաջոց եւ այլ, լիքը տեսանկյուններով հարցակվա մարդու վրա։ Բայց մենք մի հատ լույսով բոլորին, Սուրբ Հոգի, Քրիստոսի լույսով բոլորը չկանում են, անհետանում են մեր առաջից։ Այդ լույսը ընդունեք, այդ լույսը հոգին է, Սուրբ հոգին է, հոգևոր Աստվածաշունչը հոգևոր հասկանալը, ընդունեք այդ լույսը, ոչ մի սատանա ձեր վրա իշխանություն չի ունենա։ Լավ, եղեք օրհնված։ Եղեք օրհնված, աղոթում եմ ձեր համար, որ ձեր բոլորի մտքերն էլ բացվի։ Ես չեմ ասում փակա ձեր մտքերը, որ բացվի։ Բացա, թող էլի բացվի։ Այն անսահմանությունը, այդ խաչի խորհուրդը հասկանաք դու։ Խորությունից խորություն ետակ, դադար չառնեք խորության մեջ։ Աստծո իմաստության ու գիտության մեջ դադար չառնեք, աճեք ու աճեք սիրո մեջ։ Այսքանը, եղեք օրհնված, ամեն։